Ve istersen çayım hazır. Kesirim hadi akçıkım. Çıkıdım. Badu? Ha. Ama o tam iyi hanzi. Մենք փլեշտ են միացնում ենք հեռուստացույցին։ Ինչի՞ քեզ չի դուր գալիս քո ծնողի մեջ։ Այս չարուցի է։ Հեղին է բարեն։ Օքեզի ծամոտա։ Բարև մարմածա, չէ՞։ Մեր տունը դենց է։ Բարև կապիտան։ Բարև կապիտան։ Այնտեղ սովորիս, որ ամեն ինչը գիտենաս, որ ամեն ինչը գիտենաս։ Ինչ չեք ձեռնարկում, որ երեխաները չնստեն կոմպի դիմաց շատ։ Մազեր տենց հատուկ զայվ կա ես արե։ Չէ։ Դու տենց ես։ Հա։ YouTube-ով։ Այո։ Ահա։